Բարև ձեզ, AMGN News տեղեկատվական հաղորդման ժամն է, ստուդիայում աշխատում է Կարինե Կեպենյանը, ամենակարևորները նախ համարոտ տեսաշարով։ Էնտոնի Բլինքենը Մեխիկոյում քննարկել է միգրացիայի հարցերը, Նյու Յորքը պայքարում է միգրանտների դեմ, քննադատում է Բայդենի մեղմ քաղաքականությունը, Ռուսաստանի արտգործնախարար Լավրովը մոլեգնել է, սպառնում է, Երուսաղեմում հարձակվել են հայերի վրա վնասելու, կովերի պարտեզից դուրս հանելու և ահաբեկելու նպատակով։ Ուշկենտրոնի դաշնակցական տնորենները թաքցրել են հարկերը։ Իսրայելի դեսպանը չի վերադառնա Թուրքիա, քանի դեռ Էրդողանն է նախագահը։ Լոս Անջելեսի ոստիկանությունը վերջապես հայտնել է, թե քանի ցուցարար են ձերբակալել 3 Լոս Անջելեսի միջազգային օդանավակայան տանող ճանապարհին զանգվածային անկարգությունները կանխելուց հետո։ Ըստ վարչության ձերբակալվել է 36 ցուցարար, որոնք Գազայում հրադադարի կոչեր էին անում, արգելափակելով ճանապարհը և բախումներ հրահրելով ոստիկանների հետ։ Լոս Անջելեսը միակ քաղաքը չէր, անկարգություններ են եղել նաև Նյու Յորքի Քենեդի անվան օդանավակայանում, որտեղ ձերբակալվել է 26 ցուցարար։ Պրայմերիսների նախորյակին հանրապետական կուսակցության շատ անդամներ չեն հավատում, որ իրենց քվեները ճիշտ կհաշվեն։ Անվստահություն կա երկու կուսակցությունների անդամների մոտ, սակայն հանրապետականները այս հարցում առաջատար են, The Associated Press, NRC կենտրոնի հարցման արդյունքում 2/3 կասկածներ ունի ճիշտ հաշվարկի մասով և միայն 1/3 մասն է կարծում, որ խախտումներ չեն լինի։ Պատճառը նախկին նախագահն է, որին ուզում են դուրս թողնել ընտրապայքարից։ Դեմոկրատների 72%-ը վստահ է, որ իր քվեն ճիշտ կհաշվեն։ Մեխիկոյում քննարկել են միգրացիայի հարցերը։ Պետքարտուղար Էնտոնի Բլինքենը Մեխիկոյում հանդիպում է ունեցել Մեքսիկայի նախագահ Անդրես Մանուել Լոպես Օբրադորի հետ։ Հանդիպմանը մասնակցել են ամերիկացի պաշտոնատար անձինք և նախագահ Օբրադորի օգնականները։ Կողմերը քննարկել են ամերիկա-մեքսիկական սահմանին տիրող իրավիճակը և անօրինական միգրացիան դեպի Միացյալ Նահանգներ։ Մենք հստակ հասկացրել ենք, որ հավատարիմ ենք Մեքսիկայի հետ գործընկերությանն ընդհանուր մարտահրավերներին արձագանքելու նպատակով, ներառյալ դրածաշրջանում աննախադեպ անօրինական միգրացիայի հետ կապված միջոցառումները, առանցքային սահմանային անցումների բացումը, ինչպես նաև ֆենթանիլի և այլ սինթետիկ թմրանյութերի ապօրինի շրջանառության դեմ պայքարը, նշել է Բլինքենը։ Նա հավելել է, որ Ամերիկա-Մեքսիկա գործունեությունը չափազանց կարևոր է և առանցքային դեր է խաղում երկու երկրների բարգավաճման գործում։ Ավելի վաղ սահմանապահ բարեկային ծառայության ազգային խորհրդի փոխնախագահ Քրիս Քարբերան հայտարարել է, ամերիկյան սահմանապահ ծառայություններն ակնկալում են, որ Մեքսիկայի հետ սահմանը ապօրինի հատելու դեպքերը կավելանան։ Հանդիպումից հետո Սպիտակ տան պաշտոնյաներն հայտնել են, թե Մեքսիկայից տեղեկություններ են ստացել ապօրինի միգրացիան կանխելու փորձերի վերաբերյալ։ Խոսքը մասնավորապես մաքսանենքների դեմ պայքարի մասին է, ըստ ամերիկյան կողմի որոշ միջոցներ բավական տպավորիչ են և արդյունքում վերջին օրերին ներգաղթյալների թվի կրճատում է նկատվում։ Մեքսիկայի նախագահ Օբրադորն էլ սոցցանցերում գրել է, թե կարևոր համաձայնությունների են հանգել, որոնք օգուտ կտան երկու երկրներին։ Մանրամասներ նա չի հայտնել։ Ամերիկայի ներքին անվտանգության նախարար Ալեհանդրո Մայորկասն էլ բանակցությունները արդյունավետ է անվանել։ Սխալ մեկնարկից և շաբաթներ շարունակ ձգձգումից հետո SpaceX-ի թիմերը կրկին պատրաստվել են արձակել ռազմական գաղտնի X-37B ռոբոտ տիեզերանավը, այն կարող է հասնել ավելի բարձր ուղեցիր, քան երբևէ հասել է։ Այն պետք է արձակվի NASA-ի Քենեդիի տիեզերական կենտրոնից Ֆլորիդայի Քնավերալ հրվանդանում։ Powerball-ի ջակփաթը կրկին աճել է, քանի որ 3 կայացած վիճակահանությունը հաղթողին չի պարզել։ Վիճակահանությամբ դուրս են եկել 4, 11, 38, 51, 68 սպիտակ թվերը և կարմիր 5 թիվը։ 6 թիվ ոչ-ոք չի գուշակել։ Թեքսսում 1 հոգի գուշակել է 5 սպիտակ թվերը և Powerplay-ը շահել 2 միլիոն։ Մի կալիֆորնիացի էլ 1 միլիոն դոլար է շահել, այժմ արդեն ջակփաթը հասել է 760 միլիոն դոլարի։
Pasadena-ի Hilton, Pasadena եւ Hyatt Place Pasadena հյուրանոցների աշխատակիցները ամանորի նախորդային գործադուլ են անելու հենց այն ժամանակ, երբ քաղաքը պատրաստում է Rose Bowl-ի խաղին եւ Վարդերի շքերթին։ Los Angeles-ի հյուրանոցների աշխատողները հուլիսից աշխատանքային վեճի մեջ են։ Պահանջում են աշխատավարձի բարձրացում, որակյալ եւ մատչելի բուժսպասարկում եւ հումանիստական աշխատապայմաններ։ Հյուրանոցների սպասարկող ընկերությունը չի մեկնաբանել գործադուլի պահանջը։ Պասադինա քաղաքի ներկայացուցիչ Լիզա Թերթերյանն այտնել է, թե աշխատում են կողմերի հետ հարցը օրենքով կարգավորելու համար։ Թրամփը քննադատել է Բայդենին։ Կալորադոյում հանրապետական կուսակցության ներկայացուցիչները դիմել են գերագույն դատարան, խնդրելով չեղարկել այն որոշումը, որի համաձայն նախկին նախագահ Դոնալդ Թրամփը չի կարող մասնակցել այդ նահանգում նախնական ընտրություններին։ Հանրապետականների հանձնած փաստաթղթում նշվում է, որ պետությունը միջամտել է պրայմերիզին անհիմն կերպով սահմանափակելով կուսակցության հնարավորությունները ընտրելու իր թեկնածուներին։ Նրանք կարծում են, որ այդ որոշումը կայացվել է ապստամբության մասին սուբյեկտիվ հայտարարության հիման վրա։ Կալորադոյի գերագույն դատարանը ավելի վաղ արգելել է Թրամփին մասնակցել այդ նահանգում հանրապետականների պրայմերիզին, այդ որոշումը բացատրելով սահմանադրության 14-րդ լրացման 3-րդ բաժնով, ըստ որի ոչ ոք չի կարող որևէ պաշտոն զբաղեցնել Ամերիկայում կամ առանձին նահանգում, եթե երթում տալուց հետո մասնակցել է խռովության կամ ապստամբության ընդդեմ միացյալ նահանգների, կամ օգնություն կամ աջակցություն է ցուցաբերել նրա թշնամիներին։ Ինքը նախկին նախագահ անդրադարձել է միջազգային հարցերին, նշել, թե եվրոպական երկրները պետք է հավասարվեն Վաշինգտոնին այն միջոցների հարցում, որոնք ծախսում են Ուկրաինայի ֆինանսավորման վրա, հակառակ դեպքում Ամերիկան չի կարողանա շարնակել օգնել Կիևին։ «Շատ անարդար է, ես ասում եմ, որ ՆԱՏՕ-ի գծով դաշնակիցները պետք է հավասարեցնեն հաշիվը, եւ եթե նրանք չհավասարեցնեն, Միացյալ Նահանգները չի կարողանա շարնակել Կիևին ֆինանսավորելը», ասել է Թրամփը։ Reuters գործակալությունը ավելի վաղ խղում կատարելով Սպիտակ տանը տեղեկացրել էր, որ վարչակազմը մտադիր է Ուկրաինային 20 միլիոն դոլարի լրացուցիչ ռազմական օգնություն տրամադրել։ Պետքարտուղար Անտոնի Բլինքենը չորեքշաբթի տեղեկացրել էր Կիևին 250 միլիոն դոլարի ռազմական օգնության փաթեթ տրամադրելու մասին։ Միացյալ Նահանգների արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը նշել է, որ այդ փաթեթը վերջինն է ընթացիկ տարում։ Թրամփը նաև նկատել է, թե նախագահ Ջո Բայդենը Պաղեստինա-Իսրայելական հակամարտությունում փորձում է խաղալ երկու ճակատում։ Ըստ Թրամփի, դա Բայդենին չի հաջողվում։ Միացյալ Նահանգների նախկին նախագահը նաև նշել է, որ հոկտեմբերի 7-ը երբեք չէր պատահի, եթե Ամերիկայի նախագահը ինքը լիներ, ոչ թե Բայդենը։ Իլոն Մասկին պատկանող Թեսլայի էլեկտրական մեքենաների Թեքսասի գործարանում ռոբոտը հարձակվել է ինժեների վրա եւ նրան գամել պատին։ Դեպքը տեղի ունեցել 2021 թվականին, սակայն այդ մասին հայտնի է դարձել հիմա, ասվում է, կարգավորող մարմինների ներկայացված միջադեպի մասին զեկույցում։ Ռոբոտը, որը նախատեսված էր ավտոմեքենայի ալյումինե մասերը տեղափոխելու համար, պետք է անջատված լինի, որպեսզի աշխատողը կարողանար կատարել տեխնիկական սպասարկումը, սակայն մեքենան անզգուշաբար միացված է եղել եւ իր ծրագրավորված շարժումները կատարելիս ինժեներին գամել է պատին, մետաղյա ճանկերը մտցրել նրա մեջքի եւ թևերի մեջ, նշվում է, որ աշխատողը վնասվածքներ է ստացել։ Երեք կասկածյալներ Սան Ֆերնանդոյի տներից մեկը ներխուժելի զբղավել են LAPD եւ կողոպտել։ Դեպքը տեղի ունեցել եզգիշերից քիչ առաջ Lake Balboa-ի 7300 Forbes Avenue հասցեում։ Los Angeles-ի ոստիկանության փոխանցմամբ կողոպտի ժամանակ տանտերերը քնած են եղել եւ հարցակվողները, որոնք որպես ոստիկան են ներկայացել, հեռացել են պայսակ եւ մի քանի այլ իրեր գողանալով, այլ մանրամասներ հայտնի չեն։ 1918 թվականին ծնված Florence Flo Hackman-ը Օհայո նահանգից իր 105-րդ հոբելյանի օրը ստացել է 105 մինի շիշ ուիսկի եւ դարչինի հիմքով ըմպելիք Fireball ընկերությունից։ Ընկերությունը նրա համար այսպիսի անակնկալ էր պատրաստել, որովհետեւ Hackman-ը մշտապես օրական 1 շիշ Fireball է օգտագործում եւ դա համարում է իր երկարակեցության գաղտնիքը։ 105 մինի շշերով Զամբյուղը ընկերությունն ուղարկել է տարեսների տուն, որտեղ ապրում է Հակմանը։ Անակնկալը գնահատել են եւ ըմպելիքով հյուրասիրել նաեւ 50 հյուրերին, որոնք ապրում են նույն տանը։
Նյու Յորքը պայքարում է միգրանտների դեմ։ Նյու Յորքի քաղաքապետ Էրիկ Ադամսը հրահանգներ է ներդրել ավտոբուսային ընկերությունների համար, որոնք Մեքսիկայի հետ սահմանից ապօրինի ներգաղթյալների են տեղափոխում մեգապոլիս։ Ադամսը գալով իշխանության խստորեն քննադատում էր Թեքսասի իշխանություններին ապօրինի միգրացիայի հարցում կոչ դիրքորոշում ունենալու համար։ Թեքսասի նահանգապետն էլ որոշել էր յուրօրինակ կերպով պատժել Ադամսին և մյուս դեմոկրատ քաղաքապետերին ապօրինի ներգաղթյալներին պարզապես ավտոբուսներով ուղարկելով Նյու Յորք, Չիկագո և այլ վայրեր։ Ադամսը արդեն քննադատում է Բայդենին մեղ միգրացիոն քաղաքականության համար։ Նախորդին էր նա Չիկագոյի և Դենվերի քաղաքապետերի հետ առցանց խորհրդակցություն է վարել, հայտարարել, թե չարտարային ուղերտները իրականացնող ավտոբուսները պետք է ժամանումից 32 ժամ առաջ տեղեկացնեն գալու մասին։ Նա հստակ ժամային միջակայքեր է սահմանել, թե երբ կարելի է ավտոբուսից իջեցնել միգրանտներին։ Այդ պահանջները չկատարելու դեպքում ավտոբուսների վարորդների և սպասարկող ընկերությունների դեմ իրավախախտումների մասին որոշումներ են կայացվելու, ինչը տուգանքներ է բերում, ընդհուպ ավտոբուսների բռնագրավում։ Ադամսն հայտարարել է, թե խոսքը ամենևին միգրանտների ժամանումը խափանելը չէ։ Միջոցներն ուղղված են Նյու Յորքում անվտանգությանն ապահովելուն, նաև համակարգված մոտեցում ցուցաբերելուն։ Ըստ քաղաքապետի, շաբաթական միջինը 4000 ապօրինի ներգաղթյալ է ժամանում Նյու Յորք, իսկ այդ մարդկանց պետք է կերակրել, հագցնել, ապահովել կացարաններով, երեխաներին էլ կրթությամբ։ Ադամսը նախկինում նշել էր, թե բարդ է գլուխանել փողոցում քնող միգրանտների խնդրից, իսկ դա կործանում է Նյու Յորքը։ Կհանդիպեն գովազդային ընդմիջումից հետո, մինչ դուք բաժանորդագրվեք մեր Facebook-յան և YouTube-յան էջերին։Ճանաչված բժիշկ PhD Հենրի Քանգի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի և հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն և քաշի վերահսկում, մկանային և ընդհանուր ցավեր, սթրեսներ և վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-0916 հեռախոսահամարով։ Աչքերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցելեք Գլենդելում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զեղչված գներով։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկից ստուգման սարքավորմամբ, որը միակն է Գլենդելում։ Ուրախալի նորություն, այսուհետ Modern Optometry կենտրոնից մեդիկալ ունեցողները կստանան անվճար ակնոցներ։ Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը հյուրընկալել է զինվոր Նարեկ Պողոսյանին, նախարարը հետաքրքրվել այս պահին զինվորի տուն վերականգնողական կենտրոնում ինտենսիվ բուժում ստացող Նարեկի առողջական վիճակով և բուժման ընթացքով մաղթել շուտ ապույտ ապակինում։ Պապիկյանը նրան է հանձնել պետական պարգևը, արիության մեդալը։ Նարեկն այն երիտասարդն է, որի անունը սեպտեմբերի 1-ին Սոտկի հայկական դիրքերեղությամբ ադրբեջանական սադրանքի հետևանքով զոհված զինծառայողների ցուցակում էր հայտնվել։ Նա ուներ ծանր հրազենային վիրավորում, գտնվում էր ծայրահեղ ծանր վիճակում, սակայն բժիշկներին հաջողվել էր զինծառայողի սրտի զարկը վերականգնել։ Ավարտվել է Երևան բժշկական կենտրոնի 2 նախկին տնօրենների և գլխավոր հաշվապահի կողմից առանձնապես խոշոր չափի հարկեր վճարելուց խուսափելու դեպքի արդիվ նախաձեռնված քրեական վարույթի նախաքննությունը։ Ըստ գործի նյութերի, տնօրենի պաշտոնը 2006-ից 2015 թվականներին զբաղեցրած դաշնակցական Տարոն Տոնոյանը և 2015-ից 2016 թվականներին նույն պաշտոնը զբաղեցրած Զորի Բալայանի որդին
Չարամտորեն խուսափել են առանձնապես խոշոր չափի համապատասխանաբար 198 միլիոն եւ 91 միլիոն դրամ հարկը պետական բյուջե վճարելուց։ Նախկին տնօրեններին եւ գլխավոր հաշվապահին մեղադրանքի առաջադրվել վարույթի նյութերը ուղարկվել են հսկող դատախազին։ Դիզվարելիքի սուբսիդիայի հապշտակության գործով ամբաստանյալ Սեր Սարգսյանի եւ մյուսների գործով պաշտպանները դատական նիստում հանդես են եկել մեղադրական ճառով եւ միջնորդել են իրենց պաշտպանյալների համար արդարացման դատավճիր կայացնել։ Սարգսյանը մեղադրվում է 489 միլիոն դրամի հապշտակության մեջ։ Հաջորդ նիստում ելույթ կունենա Սեր Սարգսյանի փաստաբանները։ Երուսաղեմում հարձակվել են հայերի վրա վնասելու, կովերի պարտեզից դուրս անելու եւ ահաբեկելու նպատակով։ Այսօր կեսօրն անց մի խումբ ահաբեկիչներ սև շորերով եւ դիմակներով, թվով մոտ 30 հոգի զինված փայտերով, արցունքաբեր նռնակներով, քարերով եւ այլ տեսակի միջոցներով հարձակում են գործել Երուսաղեմի հայկական թաղամասի Կովերի պարտեզ տարածքում գտնվող հայերի վրա, նրանց վնասելու, տարածքից դուրս անելու եւ ահաբեկելու նպատակով։ Հարձակվողները քարեր են նետել հայերի վրա։ Հայ երիտասարդները ու անակնկալի եկած հայ հոգևորականները իսկական մարտի են բռնվել սրանց դեմ, համարժեք պատասխանելով եւ պահելով տարածքը։ Մինչեւ 200 մետր հեռավորության վրա գտնվող 5 քաղաքի ոստիկանները ուշացումով կհայտնվեին դեպքի վայրում։ Հարձակումը կասեցվել է, 2 հայ տարվել է ոստիկանություն։ Երուսաղեմի Պատրիարքայանից հայտնում են, որ ծանր վիրավորում են ստացել քահանաներ, Հայաստանի Աստվածաբանական ակադեմիայի ուսանողներ եւ տեղացի հայեր։ Երուսաղեմում հայ հոգեվորականները պայքարում են իրենց վրա հարձակված ադրիշների դեմ։ Սա այն հանցավոր պատասխանն է, որ մենք ստացել ենք Երուսաղեմի շրջանային դատարան Կովերի պարտեզի հարցով հայց ներկայացնելու համար, որը պաշտոնապես ստացել է դատարանը 24 ժամ առաջ։ Հայոց Պատրիարքարանի գոյության սպառնալիքը այժմ ֆիզիկական իրականություն է։ Եպիսկոպոսները, քահանաները, սարկավակները եւ բնիկ հայերը տեղում պայքարում են իրենց կյանքի համար։ Ոստիկանները ձերբակալել են Պետիկ Կիրակոսյանին եւ Փոլ Ջրնազյանին։ 5 քաղաքի ոստիկանությունը կարող էր դեպքի վայր հասնել առավելագույնը 3 րոպեի ընթացքում, բայց ահազանգից հետո հայտնվել է միայն 20 րոպե անց։ 30 ահաբեկչից ձերբակալել են միայն 5 հոգու։ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը տարին ամփոփող ասուլիս է տվել, որի ընթացքում անդրադարձել է նաև Ղարաբաղում ռուս խաղապահներին։ Երեք երկրների ղեկավարների կողմից Երակոմ հայտարարություն կա, այս փաստաթուղթը նախատեսում է Ադրբեջանում ռուսական խաղապահ կոնտինգենտի գործունեության ժամկետը մինչև 2025 թվականը։ Այս փաստաթուղթը պետք է հիմք ընդունել, նշել է Բայրամովը։ Իսրայելի արտգործնախարար Էլի Քոհենն հայտարարել է, թե Իսրայելի դեսպանը չի վերադառնա Թուրքիա, քանի դեռ երկրում իշխանության ղեկին Ռեջեփ Թայիփ Էրդողանն է։ Քանի դեռ Էրդողանը Թուրքիայում իշխանության ղեկին է, մեր դեսպանը չի վերադառնա Անկարա, գրել է նախարարը։ Նախորդին Էրդողանը Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուին համեմատել էր նացիստական Գերմանիայի առաջնորդ Ադոլֆ Հիտլերի հետ։ Նեթանյահուն ասել էր, որ Էրդողանը վերջինն է, ով կարող է բարոյական խրատ կարդալ մեզ երկրում քրդերի էթնիկ զտումների եւ լրագրողների նկատմամբ հետապնդումների ֆոնին։ Չնայած այս քաղաքական թատրոնին, Թուրքիան Էրդողանի որդին սերտ արևտրային հարաբերություններ ունեն միմյանց հետ։ Ռուսաստանի արտգործնախարար Լավրովը մոլեգնել է, սպառնում է։ Ռուսաստանի արտգործնախարարը հարցազրույց է տվել, հայտարարել, թե Հայաստանի ու Ռուսաստանի միջև դժվարությունները ժամանակավոր բնույթ են կրում եւ քաղաքական կամքի դեպքում դրանք կհաղթահարվեն։ Լավրովը հավելել է, թե Հայաստանը այժմ կանգնած է մի շարք մարտահրավերների առջև, որոնք հնարավոր չէ հաղթահարել Արևմտյան խաղացողների օգնությամբ։ Լկտիացած Քալանթարյանը իհարկե չի նշում, որ խնդիրները հենց Մոսկվան է հարուցում Հայաստանի համար։ Լավրովի հավաստմամբ այդ բարդ իրավիճակից, որում հայտնվել է Հայաստանը, միակ ելքը Երևանի, Բաքվի եւ Մոսկվայի Երակոմ պայմանավորվածությունների իրագործումն է։ Այս դեպքում էլ գործ ունենք երեսպաշտության հետ։ Երակոմ հայտարարության բոլոր կետերը խախտել է հենց Ռուսաստանը։ Հայաստանից էլ պահանջում է, որ Ադրբեջանից Նախիջևան կապը վերահսկեն ռուս սահմանապահները, այլ ոչ հայկական կողմը։
Հայաստանի իշխանությունները բազմիցս հակադարձել են, նման պայմանավորվածություն չի եղել։ Ռուսաստանի արտգործնախարարն հայտարարել է, թե Երևանը փորձում է վերաձևակերպել իր արտաքին քաղաքական գիծը և Մոսկվայի հետ դաշինքը փոխանակում է ոչ թե արևմուտքի հստակ օգնության, այլ ինչ-որ լղոզված խոստումների հետ։ Ավելին, Լավրովը հարցազրույցում հայտարարել է, թե Երևանը Մոսկվային է մեղադրում Ղարաբաղի կորստի մեջ ռազմավարական շրջադարձի ընթացքը արդարացնելու համար։ Մինչդեռ Ռուսաստանի ռազմական ներկայությունն է հարավային Կովկասում խաղաղության ապահովման առանցքային տարրը, պնդում է Ռուսաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը։ Հայաստանի տարածքում 102-րդ ռազմական-ռազմակայանի տեղադրման նպատակահարմարության վերաբերյալ քննարկումները վնասակար են համարում։ Այնտեղ դրա տեղակայման մասին պայմանագիրը կնքվել է 1995 թվականի մարտի 16-ին, հիմնվելով առաջին հերթին ազգային շահերի և Հարավային Կովկասում կայունության ամրապնդման մեր պետությունների ընդհանուր նպատակի վրա, ասել է Լավրովը։ Միևնույն ժամանակ Ռուսաստանի արտգործնախարարը, ինչպես և պաշտոնական Մոսկվան, ընդհանրապես պնդում է, Հայաստանը եղել է և մնում է Ռուսաստանի ռազմավարական գործընկերը Հարավային Կովկասում։ Ավելի վաղ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի Կովկասում և Կենտրոնական Ասիայում հատուկ ներկայացուցիչ Խավիեր Կոլոմինան հայտարարել էր, թե Հայաստանը շատ հստակ որոշում է կայացրել փոխել իր արտաքին քաղաքականությունը և իրեն հեռու պահել Մոսկվայի հետ հարաբերություններից։ Ջոնս Հոփքինսի համալսարանի պրոֆեսոր և միջազգային հարաբերությունների փորձագետ Դեվիդ Արասեն ասել է, որ 2024 թվականին համաշխարհային հանրությունը կբախվի համաշխարհային առևտրի դանդաղման, քաղաքական տարաձայնությունների աճի և նոր ճգնաժամերի առաջացման։ Նրա կարծիքով պետությունների միջև համագործակցությունը կթուլանա համաշխարհային առևտրի տեմպերի դանդաղման, ներդրումների ավելացման և ազգային, տարածաշրջանային ու գլոբալ մակարդակներում քաղաքական կոնսենսուսի ոչնչացման պատճառով։ Ըստ հրապարակման, փորձագետը կարծում է, որ 2024 թվականին կառաջանան անսպասելի ճգնաժամեր և մարտահրավերներ, որոնք այս պահին հնարավոր չէ կանխատեսել։ Նա նաև կանխատեսել է, որ հաջորդ տարի կարող է լարվածության աճ լինել ամերիկա-չինական հարաբերություններում։ Էյֆելյան աշտարակը դադարել է այցելուներ ընդունել ֆրանսիացի ինժիներ Գուստավ Էյֆելի մահվան 100-րդ տարելիցի օրը աշխատակիցների գործադուլի պատճառով։ Աշխատակիցների գործադուլի պատճառով Էյֆելյան աշտարակը ներկայումս փակ է։ Հայցում ենք ձեր նորեղամտությունը պատճառված անհարմարությունների համար։ Հրապարակի մուտքը բաց է և այցելությունն ազատ է, ասվում են նույն հաղորդագրության մեջ։ Էյֆելյան աշտարակը կառուցվել է Ֆրանսիայի կառավարության պատվերով 1889 թվականի համաշխարհային ցուցահանդեսի համար ինժիներ Գուստավ Էյֆելի նախագծով և այդ ժամանակ դարձել աշխարհի ամենաբարձր շինությունը։ Սկզբում աշտարակը նախատեսվում էր թողնել 20 տարով, այնուհետև ապամոնտաժել, քանի որ շատ փարիզեցիների դուր չի եկել դրա դիզայնը, սակայն տարիների ընթացքում այն դարձել է Ֆրանսիայի մայրաքաղաքի խորհրդանիշը։ Սպառազինությունների մրցավազքը ահագնանում է։ Աշխարհի խոշորագույն պաշտպանական ընկերությունների սպառազինությունների պատվերների թղթապանակը վերջին տարիներին աճել է գրեթե 10%-ով, գործնականում հասնելով ռեկորդային մեծությունների։ Այս մասին հայտնել է Financial Times թերթը, որը դա բացատրում է աշխարհում տեղի ունեցող աշխարհակաղակական լարվածության աճով ներառյալ Ուկրաինայի հակամարտությունը։ Թերթի կողմից 15 պաշտպանական խմբերի, այդ թվում Միացյալ Նահանգների խոշորագույն ընկերությունների ցուցանիշների վերլուծությունը պարզել է, որ 2022 թվականի վերջին այն ժամանակամիջոցի, որի վերաբերյալ կա լիակատար վիճակագրություն, նրանց պատվերների ընդհանուր թղթապանակը հասել է 777.6 միլիարդ դոլարի։ Դրանից 2 տարի առաջ այս ցուցանիշը հասել էր 701.2 միլիարդ դոլարի։ Ինչպես ասվում է հոդվածում, այս միտումը շարունակվել է 2023 թվականին։ 2023 թվականի առաջին կիսամյակում պատվերների ընդհանուր թղթապանակը հասել է
764 միլիարդ դոլարի։ Թերթը գրում է, որ ցուցանիշների աճը կապված չէ միայն ուկրաինական իրադարձությունների հետ։ Նա օրինակ է բերում Base Systems-ի, որը պատվերների թղթապանակը 2022 թվականին 61.8 միլիարդ դոլարից աճել է մինչև 78 միլիարդ դոլարի, գոյություն ունեցող ծրագրերի շրջանակներում նոր պատվերների հաշվին, ներառյալ այն պատվերները, որոնք ընդգրկում են սուզանավերը, ռազմանավերը և ինքնաթիռները։ Այս ֆոնին պաշտպանական ընկերությունների բաժնետոմսերը ցուցադրում են բարձր աճ։ Ինչպես նշում է MSCI Profiline Index-ը, բարձրացրել է 25%-ով, իսկ Եվրոպական օդատիեզերական և պաշտպանական Stoxx Index-ը վերջին 12 ամիսների ընթացքում աճել 50%-ով։ Հոդվածում նշվում է, որ ներդրողների հետաքրքրությունը արտացոլում է նրանց վստահությունը, որ կառավարությունների պաշտպանական պատվերների ավելի բարձր ծախսերի շրջանը շարունակվի։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք վաղը։ Դիտեք մեզ AMGA հեռուստաընկերության եթերում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան ու YouTube-յան էջերին և դուք տեղեկացված կլինեք։